Yo, ողջույն բոլորին, ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր այս պահին բան ու գործը թողած, նույնպես չէ որ բան ու գործ ունեն, բայց որ ասես պարկած տեղից են սեռախոսները վերցրել են եւ միացել են իմ լայվին, ողջունում եմ Instagram-ի բոլոր ինձ դիտողներին, ողջունում եմ նաև YouTube-ով իմ ուղիղ եթերը դիտողներին ու մինչև սկսելը ես ցանկանում եմ մի քանի բան ասեմ, ոնց որ ասում եմ մենք ձեր համար այսօր լավ երեկո ենք ապահովելու, իսկ դուք էլ մի քանի բան մեր համար պետք է անեք։ Ես ուզում եմ որ դուք բաժանորդագրվեք իմ YouTube-ի ալիքին, սեղմեք զանգակի վրա, ձեզանից կտանի ընդամենը մի քանի վայրկյան, բայց ձեզ դրանից ահավոր լավ կզգամ։ Հենց հիմա բաժանորդագրվեք, ժամանակ մի կորցեք, այսինքն սպասում եմ։ Մի պա մտեք, մի պա YouTube-ում սնցի չեք ներքև, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի վրա, մերսի, երկրորդ ցանկությունը հետևյալն է բաժանորդագրվեք իմ Instagram-ին, որովհետև այստեղ միշտ հետաքրքիր է ու միշտ ուրախ, հենց հիմա սպասում եմ նաև ձեր Instagram-ի բաժանորդագրություններին, էլի մի վայրկյան է տևում, բայց ինչքան հաճելի է, չէ՞, մեկ վայրկյան ընդամենը սեղմում եք եւ ոնց որ ասում է հրաշալի ձևով լավ բան եք անում իմ համար։ Ու երրորդ ցանկությունն էլ հենց հիմա եթե Instagram-ում եք live-ը նայում, ձեր հեռախոսի էկրանի ներքևում կա եռանկյուն կոճակ, սեղմում եք դրան, բերում ա ձեր ընկերների ցանկը։ Այսպես մատով ուղարկում եք բոլորին, որպեսզի բոլորը տեսնեն այսօր ինչքան խնդալու բան է, ու դուք ձեր ընկերների հետ նաև կարող եք կոմենտներում շփվել, որովհետև այսօրվա մերուկն լինելու է Անդրանիկ Հարությունյանը ու շատ դաժան պատիժ է վերջում լինելու, շատ դաժան, ու դրա համար ես միանշանակ խորհուրդ եմ տալիս ձեզ, որպեսզի հենց հիմա ընդամենը մատի մի քանի հարվածով ուղարկեք այս լայվը ձեր ընկերներին։ Ես ավանդույթը չեմ խախտում, հենց հիմա արդեն փորձում եմ գտնել մեր այսօրվա տաղանդավոր հերթական հյուրին, իմ շատ լավ ընկերոջը։ Այ հիմա։ Մի րոպե։ Անդրանիկ գտա։ Անդրանիկ հարը Արը Գրիգ ջան։ Հա ջան։ Եղբայր ես իսկի այսքան հորս չէի սպասել, ցավը տանեմ, պես ինչքան սպասացրի ինձ։ Հա բայց սպասացրի որ բայց որտեղ է քո չնաշխարհիկ սանրված քանդող քեզ թաքցնում։ Բայց Գրիգ ես այսքան սկի այն 90-ականներին բաղնիկի հերթ չեմ կանգնել, այս ինչի այսքան սպասացրեցիր ինձ։ Դե ես տենց ոնց որ ասում եմ ուշ եմ անում, բայց շատ լավ։ Անց, այս Անդոն, մի ծափերը Անդոին շատ տաղանդավոր, ամենակարևորը շատ լավ մաշտ, մեծատառով մաշտ։ Ես գիտեմ ասեցիր շատ լավ մայր։ Դե չես փորձել։ Շատ լավ մայր, շատ տաղանդավոր, շատ լավ մայր։ Եվ լավ մայր լինես, պես չես փորձել։ Մենք էլ Կաց չեմ կարողացել տալ, ընդամենը դա է եղի խնդիրը, Գրիգ ջան։ Արմուշը միացել, բարև Արմուշ։ Ով է միացել։ Արմուշը։ Արմուշ մերնեմ կյանքիդ։ Անդ ոնց ես։ Լավ, ողջունում եմ բոլորին, Գրիգ ջան ապրես, որ այսօր փորձեցիր իրար հետ անցկացնենք այս եթերը, ես համոզված եմ, որ այսօր իմ ոտի մազերը կարելի է ասել կվերանան, անցանկալի, ընդհանրապես մազը գիտես չէ, Գրիգ ջան, որ ինքը անցանկալի բան է։ Շատ անցանկալի է, ես հիմա ոնց որ պլավնի անցնում ենք այդ դրան, մենք այսօր շատ տարօրինակ բանի վրա ենք ոնց որ ասում եմ որոշել պատժել, այսօրվա պարտվողը այն դաժան բաներով սս քաշելու է ոտերի մազերը ու պատկերացնում եք ինչ ձևի է գոռալու մեկը մեզնից։ Բայց ես հատուկ մարդ եմ բերել, որ անի այդ ամեն ինչը։ Ես էլ եմ, բայց այսինքն քո ոտին չենք անում։ Չէ, իմ ոտին են անելու, բայց հատուկ մարդ է գալու, նստելու եմ սենց, բան սկսեն, ամեն ինչը դասավորած է, էլի Գրիգ ջան։ Ես միանշանակ կարող եք միանգամից այսպես անել, միանգամից էդի անենք, եթերը անջատենք գնանք տներով։ Որտեղ ծանոթ չունեմ որ դա։ Հեռախոսից մեջ րոպե չունեմ։
Ան, մինչև սկսելը հարց տամ, որ բոլորին եմ տալիս, մինչև համել մարդիկ կհավաքվեն։ Ոնց ես դիմանում, Ան ջան, ես։ Գրիկ, ուրեմն ասեմ, շատ լավ, ասեմ ինչու լավ, որովհետև հենց կարանտինի առաջին օրվանից տանը չեմ եղել։ Դու ապա որտեղ ես եղել։ Փորձել եմ ինքս ինձնով եւ մեր ընկերներով մի վարքյան պարետին եմ միացնեմ նոր պատմի։ Չէ, ես լուրջ պարետնել եմ տեղակ այդ ամեն ինչի մասին։ Ինչ է, լպացնի։ Փոքրիկ լրջացնենք, որից հետո էլի ջրի կանենք։ Ապա Ուրեմն այդ բանի ընթացքում պարետի եմ ասում, այդ կարանտինի առաջին օրվանից մենք ընկերներով որոշեցինք տարեցներին 1 ամսյա սնունդ մատակարարել, որպեսզի նրանք տանից դուրս չգան եւ չվարակվեն։ Եվ ընդամենը 15-20 օր ամեն օր առավոտյան դուրս էին գալիս տանից, օգնում էինք տարեցներին, այսինքն ցուցակագրված մարդկանց տանում էինք ուտելիքներ 1 ամսվա, որպեսզի ամենախոցելի թիրախն են նրանք հիվանդանալու, չհիվանդանան եւ մնան տանը։ Լավ բան ենք արել, բայց հիմա նույնպես էլի տանը չեմ մնում, նոր մի հատ նախագիծ կա դրա վրա ենք աշխատում, որ շուտով էլի հետաքրքիր բաներ մատուցենք մեր ժողովրդին։ Այդքանը լրջացրեցի։ Ես վստահ եմ բոլորը այսպես հիմա ծափարում են այն լավ բանի համար, որը անում եք դուք ու ձեր ընկերները, շատ լավ բան եք անում, բայց մի հատ հարց եմ ուզում տամ, տարեցների մեջ ռաֆոն մտել, հա թե չէ։ Տարեցների մեջ ռաֆոն էլ ա մտել, մեր ֆուտբոլիստ Արտուրը Եզիգարյան, իրան էլ ենք տարել։ Դե ինքը արդեն մարզիչ ա որպես, տենց ելում ենք տարել։ Մի խոսքով մի քանի հոգու տարել ենք, հետո անունները առանձին կասեմ գրիկ։ Okay, Անջան, իսկ ամեն դեպքում երբ մնում ես տանը, հաստատ ինչ որ ժամանակ շատ ես, չէ՞, տունը մնում, քան առաջ էր։ Դե միանշանակ, հա, բա։ Ոնց է անցնում քո ժամանակը, մարդիկ այդ են միշտ ուզում լսեն։ Հոգնում եմ գրիկ։ Լուրջ եմ ասում։ Տենց ես ժամանակը անցկացնում։ Մենք փողոցային մարդիկ ենք գրիկ։ Տանը ժամանակը գիտես ոնց է ասում, հոգնում ենք տանը մնալուց։ Մենք ուզում ենք պրպտանք, աշխատենք, պրպտալը մեզ անհրաժեշտ։ Օրինակ, ասма դերասանը որ չի վազում, չի քայլում, չի ինչ որ բաներից հետ է մնում, ժանգոտում է։ Իսկ մեզ ժանգոտել դեռ պետք չի։ Առավոտ արտանում ես, այս ճռռոց է գալիս։ Ճռռոց ո՞րն է, ճռռոց չէ, ճլճլոց։ Ջրախառը ինչ որ sense անիմաց ձայներ է գալիս։ Анд ես վստահ եմ, այսօր մենք շատ թույն երեկո ենք ունենալու։ Մի անգամից ովքեր որ պատահաբար նոր են միացել մեզ ու առաջին անգամ են դիտում, ծանոթացնենք այդ մարդկանց խաղականոններին, դու ունես 1.5 րոպե ժամանակ, ես քեզ տալու եմ 7 հարց, ամեն հարցի համար ունես 1.5 րոպե ժամանակ, բայց ամեն սխալ պատասխանի դեպքում այդ 1.5 րոպեից 10 վայրկյան կկորի, այսինքն եթե զանգեցինք ինչ-որ մեկին չպատասխանեց այդ հարցին, արդեն ունես 1 րոպե 20 վայրկյան, ու տենց ժամանակը եթե ավարտվում է, ու դու 7 հարցին չես պատասխանում, ոնց որ ասում է, սափրում ենք քո ոտքերը, իսկ եթե հակառակը, գոռում եմ ես։ Այո, իսկ չկա նման թույլ հաղթելու դեպքում թույլ բան տենց մի հատ ինչ-որ վնաս դիմացինին, էլի։ Ասենք ենթադրենք ես եմ հաղթել եմ, բայց իմ վրա էլ ինչ-որ մի բան զգամ։ Կարես դու էլ անես այդ նույնը։ Հա, բայց հիմա ինչի դու չես անելու, որ վերջում։ Ենթադրենք ես պարտվեցի։ Ահա։ Ինչի դու չես։ Դե՞ց է խաղի կանոնները։ Ես եթե պարտվեմ, մի հատ թույլ բան կանեմ։ Բայց արի պայմանավորվենք, որ եթե հաղթես, էլի մի հատ թույն բան անես, միասին բայց։ Բայց մի քիչ ավելի թույլոտ, որ իմաստը ելնի պայքարի։ Հա, գոնե այդպես հաճելի ավարտ ունենա, էլի էս ամեն ինչը։ Հետո միայն ինձ ցավ պատճառել, գիտես ես իմ կյանքում ինչքան են ինձ ցավ պատճառել։ Ես մի հոգու գիտեմ, ով քեզ միշտ ցավ է պատճառում։ Հա, ու պատկերացնում ես այդ մի հոգու հետ երկար տարիներ եմ անցել։ Ամեն օր ցավի մեջ։ Ավելի վատն է, որ հələ անցնելու ես։ Դա ավելի դաժան է։ Այդ չէ, արդեն համակերպվել եմ անկեղծ ասած, բայց ամեն դեպքում այն անգամվան անցած տարիների նման այդքան շատ չեմ նեղվում։ Օրինակ ինքը քո հետ շփվելուց միշտ ասում է Անդոն ռուսերեն լավ է, չէ՞ խոսում։ Միշտ։ У меня отличный язык։ Հələ դե ցույց տու։ Այնա լավ մայմա։ Նորմալ խոսում եմ։ Ախպեր ջան։ Ջանա։
ուրեմն դու ունես որպես մոտիկ մեկ օգնության հնարավորություն, այդ ենա երբ որ գալիս է մի հատ բա, ասում ես այ մարդ, այս հարցը, այս մի հատ հարցը ձև չի։ Ես գտնեմ մի մարդ, ով գիտի, ես փոխում եմ տալիս եմ մի հատ հարց, որը արդեն հաստատ ձև չի ինչ-որ մեկը գտնի։ Գրիկ, այսինքն այսպիսի մի հատ հարց է։ Ենթադրենք այդ հարցի պատասխանը ես գիտեմ։ Ես այդ դրան էի գալիս։ Մեզ ընդհանրապես չհետաքրքրում մեր հյուրը գիտի, թե չգիտի, բան չի փոխ։ Այսինքն քեզ չի հետաքրքրում իմ գիտելիքները։ Ինչ շատ է հետաքրքրում, մի հատ տեղ կարա օգնի, գիտես որտեղ, որ օրինակի համար ես քեզ որ կողմնորոշում ում զանգեմ, որ կողմնորոշում ում զանգեմ։ Օրինակի համար ես քեզ հիմա հարցնում եմ որն է Ֆրանսիայի մայրաքաղաքը, չնայած այս պրիմիտիվ հարցեր չկան մեր մոտ, բայց օրինակ եթե դու գիտես, որ դա Փարիզն է, Մոսկվա չի, հա, Փարիզ։ Տես չգիտեի, բայց եթե իմանայիր, որ զանգեիր այդ քո ծանոթին, ինքը ասել Փարիզ, կջոգեիր, որ ճիշտ է պատասխանել, կանջատեիր, որովհետև մինչև հեռախոսը անջատելը, ես չեմ ասում, ճիշտ է թե սխալ։ Պարզա։ Հասկացանք։ Օրինակ երեկվա լայվի ընթացքում ես այն յուղի հետ նավթի թե յուղի Լուիզայի մոտ հարցնում։ Դրա պատասխանը գիտեի 159 լիտր։ Բայց տես Լուիզը չզանգես, թերա գնարկում էր, ես ասա ինչքան եմ ասա Անդոյին զանգի, ճիշտ է ասա։ Գրիկ ջան, ես քո ֆանատն եմ, ամբողջ օրը հետևում եմ քեզ։ Մեռնեմ սրտիդ։ Ես է քո։ Արի սրտաղանք, արի իրար գովանք։ Դավայ, գնաս։ Ուրեմն սիրելի հետևորդներ, ես հիմա շփվում եմ մի մարդու հետ, ով տաղանդավոր է, ում իծն է այս տաղանդը տրվել, ով տաղանդավոր է իր ամբողջ կյանքով, իր ապրելակերպով, իր հրաշալի ընտանիքով, դեռ փոքրիկ ընտանիքով, բայց շատ աստվածտա շատ հուսանք, որ շատ շուտով մի գեղեցիկ մի 2 3 4 7 10 հրաշալի մանուկներ կունենան եւ կապրեն երջանիկ։ Այդ երկու տաղանդները գրիկ հերիք չի թե էլի ասեմ։ Դա հենց հերիքն ես կշարունակեմ, բայց ապա մատին իմ ուրեմն այդ երկու տաղանդները սիրելի հետևորդներ, երկուսը իրար հետ մի հատ նենց հեքիաթային ընտանիք են, որոնց հետ կարելի է անվերջանալի, անվերջ շփվել, անվերջ տեսնել նրանց, անվերջ Աման Վայ աման էլի ոգ շոյվում Հա, տես մի խոսքով չկան խոսքեր գրիկ Գրիկ, ես սենց ասեմ, որ ես իմանայի դու կաս 2011 թվին Ես չէի ամուսնանա, գրիկ Ես իմանայի դու ծնվելու ես, ես չէի ծնվի Ես չէի ամուսնանա Լրի մարդին ուժման ես ասման դա, ես ուզում եք ես գովայի Չէ, ես գիտես որ իմաստով, գրիկ, նայ, Հապա մի կրուտիտը, հապա մի Դու ուրիշ տեղ մի տար, դու ուրիշ Ես չար, աշխաններ վկա Չէ, դե ես քեզնով հիացած կլինեի որպես տաղանդավոր մարդ, չէի ամուսնանա Յանի ասեիր, էլի ինչ մի ամուսնանա Հա, եթե կա գրիկ ես կյանքում, իմաստը որն է Անդրանիկ Հարությունյանի մասին հիմա ես մի քիչ խոսամ ու սկսենք Ուրեմն Անդոն Լրիվ ես անկեղծ եմ ասում ինչ է որ ասում եմ Անդոն այն մարդկանցից է շատ հումորիստներ կան ու հումորիստների Գրիկ ջան ներողություն եմ խնդրում էլի որ ասում ես Անդոն մի անգամից նախադասությունը շարունակի որտեղ անիմաստ բան է ստացվում տենց խնդրում եմ շարունակի Մի անգամից այդ անունից հետո մի անգամից չեմ կարա շարունակեմ всё Okay լավ Անդրանիկ Հարությունյան արի ասեմ Անդրանիկ Հարությունյանը իրականում Եզակի հումորիստներից է ինչով շատ հումորիստներ ու նորմալ է իրականում որ բեմի վրա շատ ջանք են թափում որպեսզի մարդկանց ծիծաղեցնեն Անդրանիկ Հարությունյանը այնպիսի մի տաղանդով է օժտված ով մինչև ջանք թափելը արդեն ծիծաղացնում է մարդկանց այսինքն հերիքը Անդրանիկ Հարությունյանը հայտնվի բեմում եթերում ու միանգամից փոխում է բոլորի տրամադրությունը ինչը գալիս է իհարկե մարդու ֆանտաստիկ դրական լիցքերից, որը կարողանում է Անդրանիկ Հարությունյանը տալ բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց դիտում են, այմա բարձով փակել է, բայց մեկը խնդալու է ինքը։ Անդ, դու իմ համար պապայարև շատ խնդալու մարդ ես, բայց ավելի խնդալու ես գիտես ոնց։ Այն որ կարքինի վաղ մազերդ մի քիչ կար։ Ես եմ նայում խնդում։ Իմ համար է դրանից խնդալու պերսոնաժ չէ։
Ever չէր ջոգնում ջայել ես թե մեծ մարդ, այ։ Ուրեմն ես նայում եմ իմ դպրոցական տարիների նկարները գրիկ։ Դպրոցականից ասենք երկրորդ, երրորդ դասարանի նկարներն եմ նայում։ Էլի ճաղատ եմ, մաս չկա։ Հետո նայում եմ հիմա էլի մաս չկա, ուզում եմ հիշեմ երբ եմ ես մաս ունեցել։ Ու տենց այդ քոնը հələ պետք է գա։ Չեմ ուզում բայց էլ։ Չէ, կգա ժամանակ արդեն բոլորս կլինենք քո նման ու քոնը նոր կգա։ Հա, եթե տենց հետևություններ ես անում, որ ձերը գնա, իմը գա։ Այս կյանքում միշտ մեկին է երբ գնում եմ, մյուսինը գալիս է։ Լավ, վերջացա։ Սկսենք, որովհետև մարդիկ արդեն ոնց ասում են, խեղտած են պահում, մենք կասցնենք դեռ զվարճացնենք մարդկանց ընթացքում եւ մի անգամից ես ուզում եմ տամ առաջին հարցը, որի համար 1.5 րոպե ունես, ժամանակը ես պահում եմ այն ժամանակ, երբ որ զանգը գնում այդ մարդը վերցնում է, այսինքն հանգիստ կարաս դու մտածես ում ես զանգարում։ Առաջին հարցը հնչում է այսպես, Անջան։ Ուրեմն 1.5 րոպե ժամանակում նախ ասեմ, որ հարցերը ես չեմ կազմում, բոլոր մեր հետևողները գիտեն, ովքեր նայում են, ովքեր են ժողովուրդ կազմում այս հարցերը։ Սա գիտեն, Թարախ Գյադեքը։ Թարախ Գյադեքը։ Թարախ Գյադեքեն ինձ հենց նոր եկել է, անգամ ես շատ հարցերի վրա ծիծաղում եմ, ոչ եմ ասում։ Եվ այսպես, հնչում է այսպես, առաջին հարցը։ Ուրեմն առաջին ամենահեշտ հարցերից գրի։ Հեշտ ու դժվար չկա, մենակ վերջինն է դժվար։ Okay, գնաս։ Վերջինը միշտ դաժան։ Ուրեմն Պրոստը Մարիա սերիալում հիշում եք, թե տենց սերիալ կա։ Պրոստը Մարիա սերիալում ում սիրահարվեց Մարիայի որդին։ Այս հենց հնչում հարցը։ Գրիգ ուրեմն ես մի փոքր գաղտնիք բացեմ, սերիալների ֆանատ եմ եղել ժամանակին։ Բանակ գնալուց առաջ այդ տարիներին 99, 2000 թվական, 2001 թվականներին այդ տարիներին գնում էր սկսվեց արդեն Ձիկի անգել սերիալ։ Ես գիտեմ Միլագրոսը։ Եթե ապրես Միլագրոսը։ Ուրեմն այդ ընթացքում ես ապրես։ Դա այդ տարիներին ես գնացի բանակ։ Ֆիլմը ոնց որ սկսեց։ Լսի խնդրում եմ լսի։ Այդ տարիներին որ ես գնացի բանակ մոտ միշտ բանակ գնալս մեկ ամիս արդեն եթերում էր ֆիլմը, սերիալը։ Գնացի բանակ, փոխանակ բանակից ահագին անցել է մոտ մի 3 ամիս անցել է, փոխանակ գրեմ տնեսիկին ո՞նց է, գրում եմ կինոն ո՞նց է պրծնում, ինչ է անում, այսինքն ինչ որ ապուշ հարցեր եմ տալի։ Այսինքն տես հիշում եմ։ Հիմա մի հատ խնդրում հարցը կկրկնես։ Հիմա պետք է հիշես նամակը ոնց է գրում այդ ֆայլով։ Ուրեմն Պրոստը Մարիա սերիալում ում սիրահարվեց Մարիայի որդին։ Ու պետք է անունը ասել ամբողջությամբ, որովհետև ստե բավականին հետաքրքիր անուն է։ Պրոստը Մարիայի ֆիլմում Մարիան ում սիրահարվեց։ Մարիայի տղեն ում սիրահարվեց։ Մարիայի տղեն։ Վայ Մարիայի տղու կյանքին մեռնեմ կայնես։ Դա պրյամո իրան եմ զանգում։ Ում ենք զանգարում։ Ով իմանա, ուզում եմ հետաքրքիր Կարևորը մասնանգարես ուրախ մարդկանց, որ սենց հավեսով շփվենք, որովհետև մեկա այդ ամնում այ ախպեր։ Գրիգ, իսկ հնարավոր է, անես հիմա դու ինչ հեռախոսով ես լայվ մտել։ Այն հեռախոսով, որի համար ես գիտեմ։ Հա, ուզում ես ինձ զանգես։ Ահա։ Էդի սա փորձել են ավիա ռեժիմը անջան։ Հա, օքեյ։ Էդի ամենահեշտ բանն է, որը կարող ես կյանքում լներ։ Բայց ինձ է կարել զանգեի, ասեի չգիտեմ ախպեր ու խոսքի հավայի բան։ Բայց չէի ասի չգիտեմ, որովհետև կասեի Անդո ջան, կոկտեմ մի հատ, քեզ խնդիր չկա։ Գիտես էլի։ Բայց ինձ թվում է հիմա չեմ կարծում, որ ինչ-որ մեկը կիմանա։ Հիմա կողքս իմ աղջիկն է նստած, ճիշտ է փոքր է։ Ինքը դժվար իմանա։ Բարև։ Ոնց ես։ Լավ, դու նայել ես Պրոստը Մարիան։ Ինքը տելևիզոր չի նայում, մենք չունենք տելևիզոր գրիգ։ Վայ Անջան, մի երկու հաց մի տար մարդկանց տելևիզոր ար։ Չեմ կարող, ախպերս։ Լավ, հիմա մի հատ փորձենք ում զանգեմ, մի հատ ուզում եմ հետաքրքիր է, մի հատ։ Այսինքն չգիտի որ դու երևում ես տելևիզորով, դրա համար չես առը։ Ինքը չգիտի որ ես իբր տենց ճանաչված եմ, էլի տենց։ Գիտի առաքիչ ես։ Հա, գիտի դες մոտավորապես առաքիչ եմ։
Լավ, կանգնեք, ում զանգեմ մի հատ։ Ուզում եմ զանգեմ Անցել տարբերակներ են գրում, երբ ֆիքսում եմ, օգնում եմ, ուրեմն տարբերակներից մեկը գրվում է Սոնա Ռուբենյան, ինչի Սոնա Ռուբենյան, որովհետև Սոնա Ռուբենյանը, երբ որ մեր լայվին դուր էր, պարզվեց, որ սերիալների ֆանատային ու այն որ ծիտրերը անգիր իմացող էական է։ Ուրեմն գրիկ նայ, Սոնա Ռուբենյանի համարը չունեմ, որ եթե ունենայի էլ այս մի հեռախոսից մեջ պետք է լիներ, որով լայվ եմ մտել, իսկ այս մի հեռախոսի մեջ չկա։ Ու այս մի հեռախոսի մեջ առասարակ բացարձակ համար չունեմ, հիշելով համարը։ Այն պատական համարներ է զանգելով։ Հիմա, չէ, ունեմ մի քանի համար, որոնք տենց հետաքրքիր է իմանալ։ Ամեն դեպքում ես հիմա ուզում եմ զանգահարեմ, գիտես ում։ Ապա Ստեփանին։ Ստեփանն ով է։ Փոքրիկ մի երիտասարդ, չնայած չի իմանա ինքը։ Հետո բա, Չէ, չի իմանա։ Ստյոպիկը, հա։ Ստյոպիկը որտես իմանա պրոստը մարի։ Էդ է մտածում, չէ, սերիալների ինքն էլ է, էլի սերիալների։ Որոշ է Ստյոպիկին։ Մի րոպե։ Լավ, եկեք զանգենք Արմեն Վարդանյանին։ Զանգենք։ Գնաց։ Որն էր ֆիլմը մի հատ էլ հիշած։ Պրոստը Մարիայի տակեն ում հետ ամուսնացավ։ Չէ, ում էր սիրարվել։ Ում սիրարվեց Մարիայի որդին։ Արմեն ջան, ողջույն։ Ողջույն։ Եղբայր, ուրեմն գրիգը ուղիղ եթերա լայվա, արագ մի հատ հարց եմ տալիս, իր հյուրն եմ, խնդրում եմ պատասխանի։ Պրոստը Մարիա սերիալում Մարիայի տղեն ում սիրահարվեց։ Անունը, այդ մարդու անունը, տղեն ում սիրահարվեց, այդ սերիալը մի հատ հիշի, խնդրում եմ Արմեն։ Ժամանակը գնում է։ Այնտեղ պրոստը Մարիա Բետո կարծեմ։ Վետո։ Բետո։ Պետո։ Չէ, հաղորդավոր չի, Բետո։ Հա, ես գիտեմ Պետոն հմեկից հանեցին գնաց սիրահար։ Բետո Սալվատիերը, բայց սխալ եմ հիշում։ Բետո Սալվատիերը։ Այդ հիշեցի պրոստը տենց։ Լավ, Արմեն ջան, շնորհակալություն, Բետո Սալվատիելի։ Բետո Սարվացելի, վերջ անջատել եմ գրիկ։ Այդ կապ չունի, մեկը ունեիր էլ ժամանակ, բայց անջան ցավոք Արմենը 10 վայրկյան խլեց քեզանից։ Ասեմ ավելին, իսկ ում ինքը տղու անուն էր տալի, ոնց կարա որդին սիրարվի։ Այ ճիշտ է ասում, կարամ ուրիշին զանգեմ։ Կարաս, բայց արդեն մի րոպե 20 վայրկյան ունես։ Բետո Կարող է, ես մի հատ իմ մտքի եկած ասեմ, էլի եթե կարող։ Խոսե Իգնասիո։ Հələ բայց դա բան չի փոխել։ Տղենա, չէ, ինչ Խոսե Իգնասիո, Խոսեն տղա է։ Ան, դե ինչ կինոներ եք դուք նայում, այ մարդ որ միշտ Գերմանական, չէ։ Դա գերմանական չէ։ Չէ։ Ստեղ գրել են Լիլիթ Կարապետյան ասում է ես գիտեմ, զանգի ինձ։ Լուրջ ես ասում, բայց Լիլոյի համարը տեղ ունեմ, ախր Լիլ ջան։ Լրիվ թարս բան եղավ։ Հա։ Բայց դե այն մի հեռախոսով կպնեի լայվին, այն մյուսով։ Ախր Գրիկ ջան, որ անկեղծ ասեմ, որ լայվից հանգարց ստեղ դուրս գամ, ստեղ մտնեմ, ես կոդ մոտ սա ոչ մի բան չեմ հիշում, միամիտ դուրս է գալու, էսա խնդիրը, մենք մեծ մարդ ենք, եղբայր, դες մի նայի մեզ։ Այսօր կանք, վաղը կանք, ախպերս։ Հա, այդ եմ ասում։ Բա հիմա ո՞նց զանգենք, ան, համար ունես։ Չէ, ունեմ, համարներ ունեմ, էլ մի քանի հատ հիշողություն։ Լավ, արի անցնենք, ոչինչ թող 10 վայրկյան խլելա, օքեյ։ Նույն հարցն է մնում, ան։ Հա, նույն հարցն է մնում։ Բայց չի այնքան տիվը գնաս սենց մինչև, բա գիրես եկել ես նենց բան, հեշտախ, էսի դուրս կաղա, մարդիկ են մտածում։ Ոնց զանգեմ ընդով։ Պետք է դուրս գամ յա լայֆից։ Անդո, գիրես ում զանգի, կլոնի JD համարը չունես, իրան զանգի։ Չէ, ջնջել եմ, էդի են հին հեռախոսից մեջ էր։ Դե ինչ Viva էր թանկ էր խոսում ջնջեցի։ Չէ, կարկրազետի բան էր, հա, Viva էր, չեմ հիշում։ Հաթեթի ներսում չէր ջնջեցիր, Լավ, հիմա մի հատ մտածեմ ում կա, ախր ուզում եմ հասկանամ։ Չէ, տարբերակներ կա, Վաչե Թովմասյան։ Ես հիմա կզանգեմ Դավիթին։ Դավիթի ամեն մեկին մի անգամ կարաս զանգես։ Ես գիտեմ, հա, ես գիտեմ։ Դավիթ Թորոսյանին կզանգահարեմ ես։
Էլի տարբերակ կա ստեղ, կա տարբերակ արմուշ, զուտ, որ նայած կլինի այդ թվերին։ Բայց կարող է Ռաֆուն իմանա։ Ես չգիտեմ Ռաֆոն ինչ գիտի։ Կարող է իմանա, երեք մի հատ ռետրո երբ Ռաֆոնն ինձ խզարեց։ Ռաֆոն իրականում ֆանատ է այդպես բաների, 1 վայրկյան զանգենք իրա։ 1 րոպե 20 Ռաֆոն որ իմանա, ես համոզված եմ սխալ է պատասխանելու, որ վատը լինի ինձ միանշանակ։ Արա չէ, կանի, չէ, ինի տենց է։ Հələ մի վայրկյան, 1 վայրկյան, ես մի հատ ուզում եմ հասկանամ։ Ես անգամ որպես սենց բարի կամքի դրսևորում կարամ քեզ հուշում անեմ։ Արա։ Մարիայի որդու անունը Խոսե Իգնասիո է։ Ահա։ Պետք է հասկանալ Խոսե Իգնասիոն ում սիրարվեց։ Խոսե Իգնասիոն ում սիրարվեց։ Զանգը արում եմ հենց հիմա, գիտեք ում։ Զոնքաջիս։ Ում։ Զոնքաջիս։ Մի րոպե այստեղ մի հատ ինձ գրել են որ fake արմուշ է հայտնվել։ Ես հենց հիմա փակեցի իրան, ու էլ չի Ապրես, հիմա զանգը համար ասեմ էլի։ 094 Ահա։ Ահա։ 53 Գրիկ զանգում եմ Զոնքաջիս։ Օման, էսի պետք է նայել։ Էսի նայելը որն է, էսի պիտի վայելենք։ Էսի վայելելու է։ Նայ քո խաթը։ Փրստում ես։ Արա գնաց։ Խո բա ում անունը։ Նել պրիվետ։ Նել ջան, ուրեմն ես հիմա խաղի մեջ եմ մի հատ։ Ինձ հարց են տվել, բանի պրոստը Մարիա սերիալի մեջի Մարիայի տղու սիրածի անունը։ Մարիայի տղու սիրածի անունը։ Բայց եթե հիշում ես, wait, mate, տենց ինչ-որ։ Իզաբելլա, կարծեմ։ Իզաբելլա ինչ, երկար անուն է ինքը, Իզաբելլա ինչ-որ։ Գրաֆի ինքը բանը, գրաֆի աղջիկա, Իզաբելլա։ Լավ, Գրիգ, կարծում եմ ճիշտ է, Նեջան, լմիդի, կարծում եմ ճիշտ է, թե շարունակենք, հետ եմ ուզում հասկանալ։ Ես չեմ հենց անջատես նոր կարամ ասեմ։ Հա, Իզաբելլա, իսկ կարող է Լուիզ, չգիտեմ ինչ, Ալբերտո, տես, Նել։ Լուիա Ալբերտո։ Չէ, Լուիզա, չգիտեմ ինչ, Ալբերտո, տես ինչ-որ։ Չէ, լավ, մի խոսքով լավ, Նել, ունենք 10 վայրկյան, լավ, շնորհակալություն, Նել ջան, մերսի։ Լավ։ Անդո, Զոքանչեմ ասեց Իզաբելլա, չէ, Իզաբելլա, ինչ ասեց? Իզաբելլա։ Անդ, ցավոք, Լուրջ ես ասում։ 10 վայրկյան էլ տարան, տեղից էլ մտամ թե յանին հենց ժամանակ ունեիր 10 վայրկյան էլ տարան այ մարդ քեզանից։ Ախր Գրիգ ջան, ախր այսօրվա սերիալներից հարցնես բոլորը գիտեն է ախր։ Դե բա հենց այդտեղ այն է, այդտեղ են ուժեղ, տես բաներից են ուժեղ տարախյալեքը։ Ում զանգեմ, լավ, մի հատ ուզում եմ հասկանամ, Գրիգ, ում զանգեմ, մի հատ հուշի, քանի որ այստեղ համարներ կա, որ ես չունեմ։ Ում զանգես։ Ես մենք համարները ունեցել ենք գոնե սերիալային զանգեր, то есть սերիալային հարցեր ունեցել ենք, ու մի վայրկյան Ուրեմն մենք սերիալային զանգեր ունեցել ենք ու գիտես ով է շատ ճիշտ պատասխանել։ Ով։ Մեր Արամի կինը։ MP3։ Այո։ Աննա։ Բայց չգիտեմ հիմա գիտի թե չէ, բայց մի երկու հատ խզարել է։ Գրիգ, իսկ կարող ենք հարցը փոխել։ Կարող ենք, իհարկե։ Փոխենք, բայց մի ժամանակ եմ մտածում։ Բայց ես մի անգամը կարաս ու վсё։ Այդ իսկ մի անգամ փոխենք, խնդրում եմ։ Այդ ընթացքում նա սուրճ կփրթամ։ Հարցը փոխվեց, Անդ ջան, ու քո համար ես հնչեցնում եմ անունը, թե ինչպես էր անունը, ուրեմն այսպես էր։ Laura Rivera del Villar de Lopez։ Աստվածım, Laura de Villar de Lopez։ Ես իմ անուն ազգանունը դες նորմալ չեմ կարող ասեմ, Գրիգ ջան, Բայց տենում ես։
Ան փոխվեց հարցը, ու միանգամից հնչում է փոփոխված հարցը, որը հնչում է այսպես, Ան ջան։ Եմ ներողություն մի հատ հարց։ Ահա։ Նոր հարցի վերաբերյալ չեմ կարող զանգել են մարդկանց ում հետ նոր շփվեցի։ Ոչ։ Վերջ։ Ջան։ Ուրեմն, մյուս հարցը հնչում է այսպես. գտիր են մարդուն, ով 1 րոպե 10 վայրկյանում կիմանա, թե ով է եղել Արտաշես երկրորդի աներձակը։ Հենց հիմա զանգում են ինձ ու այդ հարցը ինձ Արտաշես երկրորդի ով է եղել Արտաշես երկրորդի աներձակը։ Հետո ով է զանգում։ Զորոն էր զանգում։ Հիմա ինչ վերցնում ես ու հարցը տաս։ Ես զանգում եմ իրան հետ, որտեղ չվերցրեցի։ Ապա Արտաշես երկրորդի աներձակը։ Այդ սիպաս պետքա զանգեմ, ինչ-որ մեկին պետքա զանգեմ։ Հիմա 1 րոպե 10 վայրկյան։ Զորո ջան, բարև ձեզ եղբայր։ Բարև։ Զորո, խնդրում եմ արագ հարցը, դու գիտես որ գրիգի հյուրն եմ այսօր, տես մի ձևական բաներ արա։ Ինձ ասա ով է եղել Արտաշես երկրորդի աներձակը։ Չասես Վիգեն, որտեղ Վիգենը իմ աներձակն է։ Արտաշես երկրորդի աներձակը։ Հա։ Արտաշես Իսկական կանի վարքյանն է։ Բա 44 վայրկյան ունենք։ Արագ, 41, 40, Զորո, Արտաշես երկրորդի աներձակը։ Արտաշես երկրորդ Ինչ։ Գիտես իմ աներձակը չգիտեմ ով է։ Հա, բայց դու պետք է աներձակ ունենաս, որ իմանաս ով է։ Չէ, ախպեր։ Զորո, մտքենտրոնացի Զորո։ Դե ախպեր, ես ուրիշ Արտաշես երկրորդի հետ էի։ Արտաշեսը երկրորդ մասիվցի Արտաշեսի չէ։ Արտաշես երկրորդի աներձակը։ Գրիգ, բայց կա տենց ինչ-որ մեկը կա։ Իհարկե, կարող է գիտես պատահական։ Լավ, Զորո, հաջող, Զորո, հաջող։ Անդ, այս ինչ է կատարվում, ընկեր ջան։ 1 րոպե մնաց քեզ։ Այսինքն Արտաշես երկրորդի քրոջ մարդը, հա, ասենց ասեմ։ Քրոջ չէ, կնոջ մարդը։ Կնոջ եմ ասում, քրոջ եմ ասում, կնոջ այ։ Կնոջ մարդը, հա։ Հա, աներձակ, քրոջ մարդ եմ ասում։ 1 րոպե մնաց, Անդ։ Պատմության դասատու չունես։ Ունեմ, բայց չեմ զանգի հիմա։ Էսում ես զանգում ես։ Դավ ջան, պրիվետ, ցավը տանեմ։ Ուղիղ եթերում Գրիգի հյուրն եմ Instagram-ով։ Խնդրում եմ դու պատմությունից միանշանակ համոզված եմ, որ իդեալական ես, խնդիր չունես։ Դու հիմա հարց եմ տալի, խնդրում եմ պատասխանի։ Արտաշես երկրորդի աներձակի անունը։ Արա Գրիգ ջան, ինչ հարցեր ես տա։ Արտաշես երկրորդի աներձակը։ Հասկանանք Արտաշես երկրորդը ում աներձակն է, դու իր աներձակի անունը ասես։ Արա կնոջ ախպերը հետել ենք սխալ ասել, կնոջ մարդը։ Կնոջ ախպերը։ Հազար մտկտամ, 1000 դրամը հետ կտամ, բայց ճիշտով չգիտեմ։ Ասում 1000 դրամը հետ կտամ, բայց չգիտեմ։ Բայց դավ մի հատ աշխատի, խնդրում եմ, աշխատած շու, բախեր զարմանում։ Ժամանակ ունեմ, կարամ գուգլեմ։ Չէ։ Պրինցիպի հա կարս, բայց 12 վայրկյան, 19, 8, արա լավ, դավ։ Չեմ կարող։ Պաչնում եմ, ապրես, դավ ջան։ Դավ։ Ուրեմն ասեմ Գրիգ, Դավիթ Թորոսյան։ Ահա։ Դավիթ Թորոսյան, այս ինչ է, այս քո մոտից, հա։ Էսի նշանակում է, որ վերջացավ ժամանակը։ Հա, ներողություն, շատ ուժեղ է։ Ախր Գրիգ, ես ուսում եմ դու աշխարհի ամենաբարդ հարցերն ես ընտրել այսօր։ Անդո լավ էլի ասես։ Ես լուրջ եմ ասում։ Հիմա կոմենտներում թող հարցն են մարդիկ։ Ասենք ես նենց հարց եմ հիմա տվել, որ մի վայրկյանում մարդիկ կարան Google-ով գտնեին, ասենք դաժե։ Էլի թող հարցն են մարդկանց ինչ դաժանված հարցեր են տալիս։ Դու չես պատկերացնում։ Էսի ամենահեշտ հարցերից է, որ գրում ես, ասենք Google-ում Արտաշեսի քրոջ եղբայր։ Խառնեցինք սա։ Արտաշես երկրորդի կնոջ եղբայրը միանգամից բերում է։ Այդ այնց պրիմիտիվ հարց է։ Բայց ասա որ ամեն խնդալու է, Անդ։ Շատ խնդալու է իրականում, բայց ասենք սկի նորմալ մարդիկ Արտաշես երկրորդին չգիտեն։ Չէ, օրինակ եմ ասում, հիմա նայ, տենց ինչի պիտի իմանան քրոջ մարդուն։ Օրինակ պատմության մեջ նայ,
Չէ, մի հատ հարց։ Okay, պատմությունը հասկացանք, okay։ Հիմա նայ, հարց։ Օրինակ եմ ասում, հարց եմ տալիս ես քեզ։ Դու գիտես մեր օրերի վաղվա պատմությունը գալու է, մենք իմանանք։ Օրինակ եմ ասում, լրիվ։ Մեր երրորդ նախագահի կնոջ, չէ, երկրորդ նախագահ Աներձակ ով է։ Մտնում ես։ Հիմա մեր օրերն է, չէ՞ որ չգիտենք։ Ոնց ենք հիշել։ Բայց այս մարդը հանդիպել է պատմության գրքի մեջ անգամ իր մասին ոնց ասում է նորություն կա։ Հիմա փորփրենք, տեսնենք ում ենք զանգում։ Չէ, իրականում փորփրելու զանգենք Ներսեսին Մարկոսյան, եթե կվերցնի, որովհետև առավոտից մենք իրան զանգում ենք, համ գործ ունենք, եթե կզանգենք մի անգամից։ Կարող է այդ թեմայով խոսած հետել։ Մի անգամից համ էլ այդ թեմայով կխոսեմ։ 50 վայրկյան անց ժամանակը տեսօր դու սենց աչ ու ձախ ես բաշխում։ Լավ, գնա զանգում եմ կնոջս։ Ես հիմա տանը չեմ իրականում գրի։ Բա ուր ես։ Ես ավտոտնակում եմ։ Զանգում ես կնոջը, բայց գիտի կինան։ Կարծում եմ կիմանա, փորձենք զանգել նրան, որտեվ պատմությունից տենց հեռու չի էլի։ Դե փորձենք։ Մեկ վարկան, կնոջս համարը ոնց էր ալա։ Դել համարը չուն։ Ախր ես իրականում պետք է ես հեռախոսով անեի լայվը, որ շատ համարներ ունեմ գրիկ, որ սենց անեմ։ Ենթադրենք, որ սենց դուրս եկա լայվից, որ այդպես անում ենք։ Ափսոս։ Չէ, բայց զանգում ենք կնոջը Անդրանիկ։ Կարող է Աներձակս իմանա։ Կարող Աներձակը սա Աներձակներին գիտի պատմության։ Ինձ թվում է կիմանա, մի հատ դե այդ դեպքում քանի որ Աներձակից համարներ չունեմ։ Ես քեզ սենց խորհուրդ տամ։ Քանի որ 50 վայրկյան կա, կարաս անգամ գտնես մի մարդու, ով շատ արագ Google կմտնի։ Նա ես, չէ, օքեյ, ես հիմա կզանգեմ Զոնքաջից։ Աներձակից համարը չունեմ։ Հիմա կզանգեմ նրան, որ փոխանցի Աներձակից ինքը ասի։ Okay, հենց փոխանցի ես նոր ժամանակը կպահեմ, անջան։ Okay։ Բայց Google-ով կարող է չբերի, գիտեք, չէ՞։ Բա ոնց պոիսկ տանք։ Քո ֆեյքն հանդիպեք, տակը գրած է ինձ զանգին, այ։ Զանգեք Գալուս Սահակյանին, խնդալու, հետաքրքիր է, ես չեմ կարդում կոմենտները, բայց հիմա ցենց մի անգամից Նելջան Վիգենին փոխանցես, խնդրում եմ հեռախոսը։ Ակն Վիգենն։ Աներձակ լսիլ է։ Այո։ Ինձ ասա Արտաշես երկրորդի Աներձակի անունը Արագ։ Նե Արագ։ Հա։ Ասի, Վիգեն։ Արդեն տնից երրորդ անգամ ինձ վատություն եք անում, առաջի անգամ որ մերին տվեցիք ինձ, երկրորդ անգամ որ մերին ասեց։ Եվ երրորդ անգամ դու ես չես պատասխանում։ Իմ անունը չէ Հեմի Google-ում ես 13 վայրկյան մնաց Վիգեն։ Հեսա պարտվելու եմ ոտից ինչքան մազկա հանեմ, մի հատ տեղ կա մազկա այդ ոտսը։ Կեսին ոտից կհանեմ, չմտածում։ Վիգեն պատասխանում ես։ Հաջող։ Քանի որ ես այսօր շատ բարի եմ ու դու էլ մի ուրիշ տիպի հարազատ մարդ ես, ես սենց մեծ բարի կամքի դրսևորում եմ անում, քանի որ դու տանջվում ես, ես զգում եմ, ես համարում եմ, որ առաջի հարցին պատասխանել ես դու։
Այսքան վարքյան կորցնելով պատասխանել ես։ Մնում է 40 վարքյան, բայց դու պատասխանել ես առաջի հարցին։ Անցանք առաջ, օքեյ, լավ։ Շնորհակալություն քեզ բարի լինելու համար։ Ճիշտ պատասխաններ։ Բայց ներողություն եմ, ասա։ Բակուր։ Բակուր։ Այո, Բակուր։ Մի հատ այդպես բժիշկ ընկեր ունենք, իմանանք կզանգենք իրան։ Բա։ Մի հատ քո անունը կհիշացնես Բակուր ջան։ Չի, հետո փողոցում մեկին տենես ասես Բակուր։ Բակուր ես գնում։ Հա։ Լավ, անց։ Ես շնորհավորում եմ շատ լավ փառահեղ ձևի առաջին հարցին ճիշտ պատասխանեցիք դու։ Երեք բայց անկեղծ ցավոք սրտի ես այս մի հեռախոսով եմ այստեղ լիքը համարներ ունեմ ու ես հիմա կխնդրեմ կնոջս, կզանգարեմ կխնդրեմ կնոջս մի քանի համար ուղարկի ինձ։ Ես ավելի լավ բան կարամ ասեմ, եթե քո հեռախոսում վստահ գիտես, որ այդ համարը կա, մի պահ մտի, ոչինչ, մի պահ էկրանը կախում է քեզ, բայց ձայնդ լսվում է, մի պահ նայի էլի մի հատ։ Հա, ձայնս լսվում, հա։ Երևի, ինձ տենց է, դու անգամ չլսվի էլ նորմալ է։ Հələ մի հատ նայի ձայնը, մա խնդրում եմ։ Մի հատ նայի, մի վար։ Չէ լսվում, չէ։ Բայց ոչինչ, մենք կսպասենք այսպես։ Ես զբաղացնեմ մարդկանց, ան։ Չէ, ես չեմ անի, նման բան չեմ անի, ես չեմ ուզում դու մնաս միայնակ անկում։ Այ ախպեր, Անտ ջան, երկրորդ հարցը հնչում է այս ձև։ Ուրեմն մենք երեք Լուիզայի հետ խաղում էինք, բացահայտեցինք Մելս անվան նշանակությունը։ Հիմա պետքա գտնես մարդ, ով 40 վայրկյանում գիտի, թե ինչ նշանակություն ունի Դոնարա անունը։ Դոնարա անունը ինչ նշանակություն ունի։ Այո։ Այսինքն որտեղից է ինքը ծնվել, որտեղից է օրինակ Անդրանիկ անունը գիտեմ ինչա, նշանակում է առաջին։ Առաջին։ Բան չի Ռաֆոն միշտ ասում յան ինքն է առաջինը։ Դե երևակայությունը լավ բան է, երևակայելը լավ բան է։ Դոնարա անունով ծանոթ չունես։ Չէ, չունեմ Դոնարա անունով ծանոթ, բայց կարծում եմ այս մի հարցով հիմա մի հատ պատկեր մեկ վարքյան մտնեմ բլոկնոտ կմտի Անտ ջան։ Մի հատ տեսեմ Դոնարա անունով ծանոթ չունեմ հաստատ, բայց ես կարծում եմ որ կոմենտներում կգրեն իսկում, հա։ Բայց որ գրեն ինչ է փոխելու։ Իսկ կա կոմենտներում մարդիկ ով կարող է համար տալ զանգեմ իրանից ճշտել Դոնարա անունով մարդ նայում է հիմա ինձ։ Բայց տենց քո համարը պոլիտ կլինի, Անտ ջան։ Պոլիտ, ուրեմն լավ, ես կզանգեմ կնոջս։ Զանգի կնոջդ վերջապես։ Վերջապես կզանգեմ կնոջս։ Չէ, չեմ զանգի կնոջս, կզանգեմ Ստեփանին, Սյոպիկին։ Սյոպիկին։ Հա։ Okay, չեմ կարծում Սյոպիկը գիտի Դոնարան որ անուն է։ Այո, Անդրանիկ։ Ստեփան, ողջույն եղբայր։ Ողջույն եղբայր։ Լավ ես բաբամ։ Շնորհակալ եմ, լավ։ Աբրես հաջի։ Աբեր։ Անդ ժամանակդ նայում ես։ Ժամանակը գնում է։ Դոնարա անունի բանը, ինչա Դոնարան։ Ինչ ազատագրված ժողովրդի դուստր Անդրանիկ ջան։ Ազատագրված ժողովրդի դուստր, շնորհակալություն։ Լավ։ Անդ ո՞նց իմացավ։ Իր առաջվա անկերուհին Դոնարա է եղել։ Ու ազատագրված դուստր։ Ու ազատագրված է եղել։ Հետո իրականում պատասխանը սենց է դոջ նարոդը, այս ձև է թարգմանում, այսինքն ազգի դուստր, բայց ես ես իհարկե համարում եմ ճիշտ է ծափերը նետում ենք դեպի Սյոպիկին ասենք շնորհակալություն, այո։ Այո, շնորհակալություն ենք հայտնում Ստեփանիոսին։ Առաջ անգամ խելացի բան ասեց այդ երեխան, Սյոպը բան է, ինքը իրականում ես որոշ ժամանակ է արդեն ամսից ավել շփում կա տղայի հետ, Սյոպի հետ, ասեմ բավականին կրթված երիտասարդ է։ Այո։ Ու ասեմ բավականին հեռանկար ունի իր կյանքում ինքը։ Ես լուրջ եմ ասում։ Քո բախտը բերել է ուղղակի Անտ ջան, դու 3 տարի առաջ ես շփվել։ Իմ բախտը բերել է, իմ ցավոք սրտի իմ բախտը չի բերել որ ի սկզբանե ոմանց փոխարեն ինքը չէր իմ կողքը։ Այսինքն Ռաֆոյի փոխարեն կարող լիներ Սյոպը, պրոստը փոքր է, էլի հետ եմ ասում։ Անդո Սյոպիկ։ Անդո Սյոպ կամ Սյոպ Անդո, չգիտեմ, ինչ որ sense մի
Հետաքրքիր բան։ Ան, Ջան։ երկրորդը անցանք, 40 վայրկյանը մնում ա ուժի մեջ։ Ահա։ Ու հաջորդ մեր հարցը հնչում է այս ձև։ Ուրեմն, դու պետք է գտնես մի մարդու, ով 40 վայրկյանում մեզ կպատասխանի, թե որտեղ են տեղի ունենում YouTube գծած առաջին վիդեոյի գործողությունները։ Այսինքն պատմության մեջ առաջին վիդեոն, որ հայտնվել է YouTube-ում, չէ՞, տենց վիդեո կա, որը առաջինն է YouTube-ում։ Ահա։ Որ պետությունում չէ։ Ինչ որ տեղ է գործողությունները տեղի ունենում։ Ինչ որ սենյակում։ Հա՞։ Ինչ որ սենյակում մի հատ, մոնտաժի սենյակում։ Դե հիմա կարող է բանում է, զիբիլանոցում ասենք։ Անդ, նայ։ Մի հատ վիդեո է գցած։ Պետք է դու գտնես, պետք է մեն մարդուն, ով գիտի առաջի վիդեոն որտեղ է գործողությունները տեղի ունենում։ Հիմա կարող է բանում է, օրինակի համար գեղեցկության սրահում է, կամ ասենք օրինակի համար բանում է, կարուսելի մոտ է, հիմա ես չեմ ասում հաստատ։ Պետք է գտնես այդ մարդուն։ Ինքը իրական շատ հեշտ բան է, մի քիչ YouTube-ի տեղակ մարդիկ շատ արագ կտոպ կհանեն այս։ Լավ, ես հիմա կզանգեմ իմ մանկության ընկերոջը, ահա, ով ապրում է մեր շենքում, ու ինքը, ասենց ասեմ, կոմպյուտերի կրծող է։ Այդ տեսակները կա, չէ՞։ Այն ասած կոմպ գզող։ Նու հա, կոմպ գզող։ Ես կզանգեմ նրան, նրա անունը Արամ է։ Կզանգեմ Արամին, ճիշտ է, ինքը տենց այդքան էլ բան չի, ճանաչված չի միանշանակ, բայց ամեն դեպքում կզանգեմ Արամին։ 40 վայրկյան։ Հենց հիմա ես զանգեմ Արամին։ Իսկ ես Արամը կվերցնի ու կզարմանա ինչի մասին է խոսքը։ Արամ ջան, ողջույն։ Ողջույն Անդոտ։ Արամ ջան, խնդրում եմ ինձ ասա, դու հիմա մեր բնակավարից շատ հեռու ես, բայց արագ հարց եմ տալիս։ Առաջին անգամ YouTube-ում առաջի վիդեոն որտեղ է տեղադրվել էջ, խնդրում եմ մի հատ հաղորդման հյուր եմ, որին պատասխանի շուտ արագ։ Խնդրում եմ։ YouTube Գազանանոց։ Գազանանոցում։ Այո։ Լավ, շնորհակալություն Արամ ջան, ապրես շատ, ապրես։ Ան խնդալու է, որ սխալ տվեցիր հարցասի, որտեղ է տեղադրվել այդ վիդեոն, բայց պատասխանեցին քեզ ճիշտ։ Լուրջ ես ասում։ Կենթանաբանական այգում է։ Առաջին վիդեոյի գործողությունները կենթանաբանական այգում է տեղի ունեցել։ Այս խաղից հետո կարաս մտնես նայես։ Բայց ուզում եմ հասկանամ, ինչ են մտածել այդ գազանանությունը գցել։ Այդ օֆիսը թե է եղել։ Չես հասկացել դու։ Խնդալու է, պատասխանես, բայց հələ հարցը չես չես հասկացել։ Վիդեոն, որը որ գցած է, այդ վիդեոն գործողությունները գազանանոցում է։ Ասենք խոսքի ձի են կթում։ Լավ, օքեյ, բայց փաստորեն հարցը ճիշտ հասկացան ու ինձ թվում է ավելին ասեմ, ինձ թվում է նայում էին ինձ, Արամը նայում էր ինձ։ Կարող է։ Ինքը ինձ հետևում է, իրական, բայց բան չի։ Բայց կարևորն էր, որ դու գլատկի անցար։ Արամ ջան, եթե դու նայում ես ու հասկացել ես իմ հարցի պատասխանը, հասկացել ես ինչի մասին, այսինքն երևի գրի քեզ է լսել, որից հետո ճիշտ պատասխանը տվել է։ Ինքը ինձ չլսեց երևի, արագ պատասխանը։ Ես շնորհավորում եմ, երրորդ հարցը եւս դու չպացրեցիր այս ծափարություններն էլի քեզ ուղարկում։ Ու չորրորդ հարցը անջան, չորրորդ փուլը մեր մոտ արդեն մեր մշտական դիտողները գիտեն ոնց է կոչվում։ Կոչվում է անմահ երգեր։ Աննման երգեր, այո։ Անմահ։ Եվ այսօր մենք ունենք պատմական հարց, մեզ մոտ Իմ ծնունդն է մեծացել եմ ես արդեն։ Չէ, մեզ մոտ այսօր լեգենդար Կոկո Ջամբո երգն է, անձջան, լեգենդար։ Ես հիշում եմ այդ երգը, հա։ Այո։ Ես պետքա քեզ խնդրեմ, որպեսզի դու գտնես քո շրջապատում, քո հարազատներից, քո ընկերներից այնպիսի մի մարդու, ով գիտի, թե ինչպես է շարունակվում այս երգի բառերը։ Այս հենց է հնչում, սկիզբը։ Հիշում ես այս երգը, Անդ։ Դե պրիպևն եմ հիշում, Կոկո Ջամբո, Put me up, այդ մասերի։ Put me up. Put me up, put me down,
Այ հետո ինչա շարունակությունը, մյուս նախադասությունը, այ գտիր այդ մարդուն։ Ստեղ գրում են Ռաֆո, կարող է եւ միամիտ Չէ, երաշտական ֆանատ հնուց եղել է, հնուց ու միշտ ու հետևել է բոլոր երգերին, կինս։ Ու ես հիմա կզանգեմ։ Դու ասում ես կինս ու չես զանգում։ Տաղանդավոր է, բայց ես հիմա զանգեմ, բայց համարը քանի որ ստե չունեմ ֆիքսած, եթե չեմ սխալում, սենց է։ Մի վարքյան։ Put me down. Այդա։ Հա, ის Էլենջա։ Այս ունեի, փաստորեն ստե ունեի գրած, ստե ունեի գրած։ Դե Ալո։ Մերի ջան, մի հատ հարցը գրիգը դու նայում ես, համոզված եմ գրիգը հարցը տվել է։ Մի հատ գրիգ ջան, մի հատ կտած հարցը մոռացա ես։ Ապե put me up, put me down, հետո ինչ։ Շարունակությունը good me up, good me down, շարունակությունը Մերի։ Put my backpack on the ground. Good my backpack on the ground, good me young, good my backpack. Ես իրան դու մի կրկնի։ Անդ Փաստորեն ենք հայտնում կնոջը։ Փաստորեն գրիկ, ես հասկացա մի բան, որ Զոնքաջս լավ աղջիկ է ինձ տվել։ Բա Միակ նորմալ բանը փաստորեն այդ ընտանիքից որ եղավ։ Հարցի պատասխանն էր ընդամենը։ Ես հենց հիմա այս պահը ուզում եմ օգտագործենք ու այս երգից մի քանի վայրկյան։ Գնաց։ Էտա չէ։ Good my baby on the ground. Անդ ծափեր եմ ուղարկում քեզ քո կնոջը, մերսի շատ։ Շնորհակալ եմ։ Միա տիպի գլավկի սկսեցիր խաղալ, է։ Այդ առաջի հարցը խնդիրը, գրիկ, այդ առաջի հարցը իրականում խնդիրը։ Ախր դու հələ վերջի հարցը չես լսել, դու ինչ խնդիրի մասն ես խոսում։ Չէ, վերջի հարցը ես անպայման կգտնեմ, գրիկ, դու ասա, դու այդ ամենաբարձ հարցերը հասկանում ես այդ գավյոտա, միլագրես բան sense, ես իմ ուր ենք գնացել մի պահ։ Դրա համար անակնկալների եկա։ Գնանք շարունակենք գրիկ ջան։ Անջան, հասանք որերորդ հարցին։ 5-րդ։ 5-րդ, ճիշտ է։ Եվ 5-րդ հարցը հնչում է, ահա այսպես, անջան։ Աֆրիկյան մի հատ հրաշք երկիր կա, Սվազիլենդ։ Սվազիլենդ։ Դու պետք է գտնես այն մարդուն, ով կթվարկի մեզ աֆրիկյան այդ երկրի Սվազիլենդի թագավորության դրոշի գույները։ Սվազիլենդի թագավորության։ Թագավորը Մսվաթի երրորդն է, եթե դի քեզ կարող օգնի։ Մի վարքյան մի հատ էլ կհիշացնես, որ այսի դաժան է։ Չէ, իրական կան մարդիկ ովքեր որ գիտեն։ Սվազիլենդի դրոշը։ Սվազիլենդի դրոշը։ Քանի գույն է։ Քանի գույն չէ, որոնք են գույները։ Որոնք են գույները, Սվազիլենդի դրոշի գույները։ Սվազիլենդի մի րոպե էլ է։ Սվազիլենդի դրոշի գույները։ Մեկ վարքյան մի հատ հասկանամ ով կարա պատասխանի։ Ես իրականում ասեմ չեմ օգտվում իմ այն ընկերների ծառայությունից կարելի ասել, որոնք որ ճանաչված են։ Ես որտեվ համարները ստե ֆիքսած չի։ Որ խոյտորակ չլինեն անդամ։ Համել որ խոյտորակ չլինեն, այո։ Ես հիմա զանգ է ուրախ կանցնի։ Չէ, ստեղ երեխեն ասում է տատիկը գիտի, տատիկին զանգի, իրեն զանգել էինք նոր, տենց անիմաստ է իրան հազանգել։ Բայց չէ, հիմա ես մոտավորապես պատկերացնում ում կարելի է զանգել, Սվազիլենդի։ Սվազիլենդ զանգի։ Մեկ վարքյան։ Անդ ախորպես արի հենց հիմա կոդը գտնեմ Սվազիլենդի զանգենք, սխալ պատասխանեմ չեմ հաշվի։ Կոդը գտնեմ զանգեմ Սվազիլենդի ինչ հարցնեմ։ Զանգի ասա hello, գտի։ colors your flag։ Խնդրում եմ ասա համար ասա մի հատ։ Մի վարքյան հեսա գտնում եմ, լուրջ եմ ասեմ։ Բնականաբար պլյուսով, չէ պետք է զանգեմ։ Մի րոպե։ Ու անգլերեն եմ խոսալու խզար եմ հեսա, նայ։ Մի րոպե։ Կոդը +268։ Ահա։
Բայց հիմա գտնենք ոնց է սրանց համարները։ Լյուբոյ համար։ Աչե, բայց հետո քանի թիվ է, այդ է պետք գտնել։ Մի րոպե։ Հա, անդ։ Ասա։ Մի րոպե, +2 6 չեմ եկել, Էս Իջևանի կոդն է։ 0 հետո 00 ու 6 թիվ։ 1 2 3 4 5 6 Արի գերի գոլդ է, դիք նախագահն է վերցնելու, չգիտեմ, թակավոր։ Է գոլդ համար չի, անկես գոլդ համար չի, նա ինչ համար է, 65 24 38։ Հա։ Ապուշ համար է։ Բարձախոս դիրել է, կմերն եմ խնդա։ Ահա։ Ասեմ ոնց է հասնելու։ Does not exist. Please redial carefully or consult directory inquiries. Ասում է չկա տենց համար, հա։ Հասկացա ինչ ասես, բայց ամեն դեպքում արի ես ստեղի բանն է, սենց չեմ կարող։ Չկար է տենց համար ասես ոնց որ։ Աման, ափսոս։ Լավ անդ, հիմա կոչի, զանգենք են մարդուն ով գիտի։ Սվազիլենդի դրոշի գույները։ Հիմա զանգում ենք ում։ Ում։ Ով ունի։ Զանգում ենք։ Ում զանգենք։ Ով կա, Սվազիլենդցի չունես ծանոթ, Սվազիլենդա հայ։ Այստեղ մարդ կա, ասում է զանգի, գրել են, SMS են գրել են զանգի, ես գիտեմ։ Ահա։ Զանգի, анд իսկ կարող, միամիտ գոլդ համար զանգես լինի, ասենք օրինակ 2-2-2-2-2։ Իսկ մտածում եմ, որ այդ համարը զանգեմ նախկին իշխանություններից մեկը վերցնի ձենը ճանաչի քրֆի դնի։ Այդ էլ էս հետաքրքիր բան ասում եսին։ Իմաստ է, էլի, ասենք հավայի նստած եմ քֆուր ուտեմ։ Ասենք կարայի նորմալ ապրել եմ, էլի ողջ կյանքս իմաստը որ լավ, հիմա մտածեմ Սվազիլենդի։ Անց դե ինձ համար են ուղարկե, բայց գրել են իրական համար է, հենց հիմա ուղարկել են, արի խնդալու համար զանգենք, էլի անդ, խնդրում եմ։ Զանգում եմ Բալյան Կարոյին։ Okay, լավ։ Զանգում եմ Ապա Բալյան ինձ գրել են ստուգված համար ենք ուղարկե Սվազիլենդի, հենց հիմա իմ օգնականները գրել են։ Բալյան Կարոյին եմ զանգում։ Բալյան Կարոյին։ Այսի մենք կֆիքսենք մյուս մեր հյուրի հետ կզանգենք։ Կարո, Բալյան, կարո, շատ արագ, կարճա, ժամանակը կարճա, խնդրում եմ արագ պատասխանը, գիտեմ, որ նայում ես լայվը։ Արագ ասա Սվազիլենդի դրոշի գույները, շուտ։ Շուտ։ Կապույտ, կարմիր, դեղին, սպիտակ։ Մի րոպե, քանի գույն ասեց։ Քանի գույն ասեցիր։ Շուտ։ Կապուտ, դեղին, սպիտակ, 5 գույն։ Էսում է տեղ խոսում, ան։ Կարոյի։ Բայց խեր տենց իրա ձեններ։ Հա։ Ճիշտ ասա, ան։ Կարոյին էի զանգում եղբայր։ Անդո, ստոպիկի ձեններ, Անդո, ես ստոպիկին բարուր վաղտվանից ճանաչում Այդ ստոպիկի ձենը չէր, եղբայր, Կարոյ, լուրջ եմ ասում։ Անդո, ինչպես ասել է մեր հայտնի պաշտոնյան, եկել է սատանի մայլեն, քանդր բազես։ Սավը տանեմ, Կարո Բալյան, խնդրեմ նայ ուրա։ Ան, դե ինչ կապ ունի, ան, եթե Կարո Բալյանը ստոպիկի ձենով է պատասխանում։ Մանկան ձայն էր, ախր բան անցումային տարիքի ստոպիկի անդուր ձայնն էր դա։ Ձայնը, բայց Լսի, պզուկոտ ձայնը լսեցի, պզուկոտ։ Ձեն էր, արա, այդ ձենով ապե փոքր աղջիկներին իրա սիրարված ծեր խոստովանող ձենն էր աղբեր։ Խիես, հիմա կարել Ռիսավարի ասեի դու 30 վարկյան ունես։ Լավ չէ, հիմա զանգում ենք, ճշտով զանգում ենք Կարոյին։ Օրենքա, քեզ մնաց 30 վարկյան։ Չէ, գրիկ չէ, 40 վարկյան ունես։ Չէ, 30։ 40։ 5։ Երուտ։ Չէ։ Այսա Կարո Բալյանը իսկական չի վեկալում։
Կարո։ Հա, ապեր։ Եթերը նայում ես գրիգի մոտ եմ հյուրեմ։ Ապեր մեծ ու տելևիզոր չկա, ինչ բահա։ Հա, տելևիզորով չեմ ցույց տալի Instagram-ը, զզվում եմ։ Կարող արեք պատասխանի Սվազիլենդի դրոշի գույները։ Ինչի։ Սվազիլենդ։ Գրիգ Սվազիլենդի դրոշի գույները։ Սկվազիլենդի դրոշի գույները։ Շուտ արա 9-8 շուտ։ 5 գույն ունի։ Սկվազիլենդ։ Հաջող կարո։ Այս ձայնը խորհրդանշում է, որ իրական կանոն չէր սկզբում, անդո։ 30 վայրկյան անց ջան, մնաց քեզ ընդամենը։ Իդեպ ովքեր նոր են միացել ասեմ, պարտվողը թրաշում ան ոտերը են ինչ ձևի ցավոտ։ Են էլ ինչ ձևի ցավոտ, մամա ջան։ Չէ, ես կզանգեմ հիմա։ Կզանգեմ։ Սվազիլենդ զանգի, էլի ես համար եմ տալիս քեզ, անկեղծ։ Սենց ասեմ, սխալ պատասխանեն չեմ համարի այդ բան, սխալ պատասխանեն ժամանակ չեմ տանի։ Դե համարը ասա, այստեղ Wi-Fi ունենք մենք ես +268 Համարը ասա, +268 268 268 76 76 03 03 48 48 03 մի վարքան 48 03 Են դագաղով պարող սևերից մեկն է վերցնել։ Խնդալա։ Հիմա նայ, զանգեմ ինչ եմ հարցնում։ Այդ մոտ գնաց։ Ասա, հա? Ան բարձրախոսի էլի կմեռ։ Բարձրախոսա։ Դա ցույց տու, էլի որ տենանք իսկականի համարը։ Hello. Good morning. Good morning. Please, it's me, Andranik. You are in Armenian. Please, one heart question, please. You Yeah. Your flag, you going. Colors. Flag colors. Կիմա terrorists. You are calling from Your color. Your flag colors, ասա։ Your flag color. Colors. my black color. Չեմ ճոգում ինչ ես ասում, bro. Your colors. You want to run in fire. What? Run in fire lodge. I don't understand. Ասա ձեր դրոշի գույներն են ինչ։ Their droshy guinera what colors Համարը ցույց տուր։ follow for flag. Why don't you write a message? Send a message. Asma message of banale. Ասա no message, No message. Ասա Swaziland flag colors. Swaziland flag colors. Colors. Yes, this is Swaziland. Yeah, colors. Flag colors. Ask me. You have yellow. Yellow, Yellow, red, blue, and black. Yes, and white. White. One hostales. Asա 5 colors. 5 colors. Yes, it's white, black, red, blue, and yellow. 5. Thank you, brother. Asա thank you, brother. I love you 5. Okay. I love you 5. Asա I am Ando from Rafa. Արա ասեցի I love you 5. Արա հետն չեր խոսում։ Այդ ես Ando չեմ հավատում։ Էսի մնաց պատմության գրքում հորա պապայարև զանգեցինք Սվազիլենդ իրաց դրոշ։ Գրի։
Դու ես դրել ես տոպիկ, բան ես անում, Կարող բան, լավ էլի թարգի։ Գրի։ Արա, ժողովուրդ մի հատ խնդրում եմ կոմենտներում ասեք, որ շատ թույն է ասում ձեր երեկոն։ Գրի, բայց ասա որ այսքանից հետո դու պետքա թերաշես ոտերդ եղբայր։ Չէ, դե այսքանից հետո լիմետ նայի, հավեր ժամ կարայի պայի, վաբշե չպայեցի, կարայի չէ, այդ գյադու վրա ժամը պայի, ասեի, վսյո, պրծավ ձեր ժամը, դե տասա, պապանձվել ես, ձեր երկի դրոշն է չգիտես, կարայի։ Արա, բայց իրականում չգիտեր, պատկերացնում ես, թե չեր հասկանում ինձ ինչ էր ասում։ Դեբիլ են այ ախպեր, չեն ջոգում իրանք, անջան, դրանք լավ չեն խոսում անգլեն, դու վարժ խոսում էիր, մարդը չեր ջոգում։ Ես ռուսերեն եմ խզարում։ Ես իրականում ես խի չեմ զգում ան։ Ես իսպաներեն կրթություն ունեմ։ Ահա։ Իսպաներեն Ռուսախոս իսպաներեն։ Ռուսախոսնի իսպաներենն է, էլի ինքը։ Հա։ Puerque. Okay, brother, thank you. Yo te quiero, tens rusախոս։ Amigo. Ան, ես ծափարում եմ քեզ ու մեր ծարավ աղբորը։ Բայց հետաքրքիր է որ չասեցի անունը չարցրեցի ես իրա, բայց ես ներկայացած է բնականաբար։ Հիմա էլի կա օտար երկրների հետ կապված խնդիրներ, զանգինք լուծենք ցավը տանենք։ Ան, բայց համարը կա։ Զանգի շփվելի մեկ իրիգունները հետը։ Բայց պատկերացնում ես պարզվի ինդեղի ենթադրենք տիպը քաղաքապետ բան եմ խնդրում։ Եթե քեզ չէ լիքը մարդ էս համարը ֆիքսեց։ Արեք եկեք իրա Viber-ին այս վիդեոն կտրենք ուղարկենք տոտենա որ ինքը։ Ախ, կմդալու է, բայց ճիշտ է ասում, այդ համարը ֆիքսի մի հատ էլի, որ համարը ֆիքսենք ուղարկենք տոտենա ախպեր։ Շատ խնդալու է, շատ։ Իրական կարելի է ուղարկել այդ։ Լավ, ասենք առաջ գրիկ։ Այո, ասում ենք առաջ Անդջան հասել ենք արդեն նախավերջին հարցին, 6-րդ հարցին, այո։ 30 վայրկյան, իսկ նախավերջին հարցը հնչում է այսպես։ Բայց իս թվում է մենք վերջում չհասկացանք, ինքը ասեց ախպեր գաք Սվազիլենդ պրոբլեմ չունեք։ Դա ասեց, բայց գիտես ոնց, չի ասել, SMS-ա գրել արդեն։ SMS-ա գրել գաք Սվազիլենդ, տանեմ գարնիկ, եղավ, ասեց ընդեղ էլ։ Ամենաուտեղն էր որ դու ասի, ձեր դրոշի գույները, բայց դրանից հետո չես սկսես ճիշտ ասել։ Չոտքին հետ ես իրական որ դուրս եմ գնում երկրից, որ սկսում եմ այդպես խոսալ, տենց եմ խոսում, ինձ հասկանում են լիովին։ Անդ, 30 վայրկյան ունես, հիշում ես։ Ես դաժե ստոպիկի երկրորդը չհաշվեցի, Կարոյինը տարանք, որովհետև սխալ պատասխանեց, չպատասխանեց, ճիշտ 30 վայրկյան ու 2 հարց, 6-րդ հարցը հնչում է այսպես, Անդջան։ Չեմ կարա։ Բա խնդրել ենք, չգիտեմ, հիմա սա ոնց կոպի անենք գրիկ, սա այդ վիդեո ոնց կոպի անենք, չգիտեմ, ես կարծում եմ մեր Եթե iPhone-ը էկրանը զապիս արա։ Չգիտենք այդ ձևերը, մի խոսքով սիրելի հետևորդներ, եթե այդ պարը ես YouTube եմ գցելու, ես քեզ կուղարկեմ, ես սաղ կանեմ այն մարդ։ Okay, ցավը։ Всё։ Գնացինք հաջորդ հարցին գրիգս։ Всё։ Ուրեմն, Դոլ ջան, մյուս հարցը Անդջան հնչում է այս 6-րդ հարց, ուրեմն կանանց ֆուտբոլի արդեն հետաքրքիր չէ սկսում։ Կանանց ֆուտբոլի։ Ահա։ Կոմենտներում գրում են Պարետին ասեք երկարացնի կարանտինը, զգում ես Անդիժ դեպի բաղ։ Վեյ հաճելի է անցնում, անկեղծ եմ ասում, շնորհակալություն։ Ցրվելու ենք, ով ասել։ Ցրվելու ենք տներով։ Ցրվելու ենք ող աշխատենք, ցենց հո համաձայնենք։ Ուրեմն, հնչում է այսպես Անդջան, կանանց ֆուտբոլի աշխարհի եզրափակիչ փուլում, որ երկրներն են, որ մասնակցել են բոլոր առաջնություններին։ Կանանց ֆուտբոլի Արի հայերեն տամ հարցը։ Որ երկրներն են, որ մասնակցել են կանանց ֆուտբոլի բոլոր աշխարհի առաջնություններին։ Իսում ես վստահ Արտուրին Եդիգարյան։ Okay. Մի վարքյան։ Էլեն։ Անգում ենք Արտուրին Եդիգարյան, շատ տաղանդավոր ֆուտբոլիստ։ Ճիշտ ասած հիմա ֆուտբոլիստ չի, արդեն մարզիչ, այո։ Այո։ Արտուր շուտ արագ պատասխանի, գիտես լայվում եմ։ Կանանց ֆուտբոլի աշխարհում որ երկրներն են ավելի շատ մասնակցել։
Ապա Միացյալ Նահանգները կամ Բրազիլիա 2-1-ն է, բայց իսկ ում Միացյալ Նահանգները։ Չէ, նայ, կան երկրներ, որ միշտ մասնակցել են, Կան երկրներ, որ միշտ մասնակցել են, այդ երկրները, որ երկրներն են Արտուր։ Հա, որ երկրներն են մասնակցել։ Ապա հա Միացյալ Նահանգներն են մասնակցել, Բրազիլիան է մասնակցել։ Ահա։ Հա Գերմանիան է մասնակցել։ Եվ վերջինը եթե հիշում ես։ Ինչ գիտես վերջինն է։ Հա, ուրեմն все, օքեյ, մերսի Արտուր, ցավը տանը պատճում եմ, եղբայր։ Արտուրին ասա անջատեցիր։ Հա, բայց կարող եմ զանգել հետ։ Նա, ուզում եմ հարցնեի ոնց է։ Հեսա կհարցնես, մեկ վարդյան։ Հալո։ Արտուր Գրիգը հարցնում է ոնց ես։ Լավ, լավ եք։ Ով հա Արտու ես։ Ասա Ռոյսի ոտը ոնց է, Ռոյսի ոտը։ Ասма Ռոյսի ոտը ոնց է։ Ոչի, բուժում եմ։ Իսկ Ռոյսի ցախ բաղրիշկեն։ Այ քիքիչ, ապա ճիշտ ասած, չէ՞։ Չգիտեմ ճիշտ ասած, հիմա կանջատեմ հետևի խաղին եւ պատկերացա։ Ճիշտ ես պատասխանի արդյոք թե ոչ։ Շնորհակալություն Արտուր, քեզ շատ մերսի։ Արի ամեն դեպքում Գրիգ, Արտուրին խայտարակ չանելու համար, որտեղ ճիշտ է։ Ասենք ճիշտ է։ Նայ, բայց ճիշտ էր, բայց մարդը լրիվ չհասցրեց ասի, որտեղ ժամանակը բրծավ։ Բայց գնալով ասում էր։ Բայց գնալով ժամանակն էր բրծնում։ Բայց գնալով կարար ասեր նա։ 20 վայրկյան մնաց քեզ։ Ես քեզ մի հատ առաջարկ ունեմ։ Ուզում ես ժամանակ էլի չեմ պահի, զանգի էլի Սվազիլենդի արդեն քո լավ աղբոր է։ Այդ արդեն կարող պատասխանի։ Եթե պատասխանի, հաշվում եմ ճիշտ ժամ է։ Արի գիտես որ երկիր զանգենք, որ երկիր, ես ֆուտբոլից շատ հեռու եմ, Գրիգ։ Անկեղծ եմ ասում, շատ է։ Ո՞ր երկիրն է ուժը։ Մեկը պետք է հարցին պատասխանել։ Պաղեստինն է ուժը ֆուտբոլից։ Հայաստան չարժի, չէ՞ զանգել այդ թեմայով։ Դες թե Արտուրին չզանգեի։ 20 վայրկյան։ Բայց արի խայտարակ չանենք, խնդրում եմ Գրիգ Արտուրին։ Արտուրին մենք խայտարակ չենք անի, դու քեզ ես խայտարակ անում հիմա։ Ես այնա թող հիմա կոմենտներում ասեն մեր մշտական նավները։ Ես ոչ մեկին այսքան բարի կամքի դեսպանություն չէի արել։ Սիրելի հետևորդներ, խնդրում եմ այսպեսի մի հարց, քանի որ ես ֆուտբոլասեր շատ ընկերներ ունեմ ու բոլորին հիմնականում զանգեցի ապեր Զանգի Կասպարովին։ Համարը չունեմ, Արտուր գրել է Զանգի Կասպարովին։ Եթե կա մարդ ով գիտի եւ շատ արագ կպատասխանի հարցին, խնդրում եմ համարը գրեք, հենա գրել է մեկ վարքյան, այդ Արտուրի այդ բանի համարն է Կասպարովի։ Բայց քիա պոլիտանում համարը։ Այսքանից ինչի պոլիտ արեցիր համարը։ 100,000 հոգի նայում այսի վերջում։ Արտուր SMS արա այդ համարը իմ հեռախոսին, այսինքն այն հեռախոսով, որով զանգեցի։ 20 վայրկյան։ Մեկ վարքյան։ Մեկ վարքյան։ Ինչ։ Կասպարովի անունը ոնց էր։ Որ Կասպարովի։ Չգիտեմ։ Գևորգ։ Եթե երկիչն է հայք, եթե վրատարը Գև ջան, ողջույն։ Բարև աղբերս։ Եղբայր Անդոնա քեզ անհանգստացում, խնդրում եմ ինձ մի հատ հարցի պատասխանի։ Կանանց որ խումբն է ավելի շատ մասնակցել աշխարհի խաղերին։ Որ երկրները։ ԱՄՆ, Բրազիլիա, Ուրիշ։ Շվեյցարիա, Ամերիկա։ Ամերիկան ասել են, всё։ Գևս մերսի շատ ցավը տանեմ պատճում եմ եղբայր։ եղավ աղբերս։ Ջան։ 7 երկրի մասին էր խոսքը։ Դե այն 3-ն է բան Արտուրն էր ասել։ Չէ ասեմ։ Հատե Գրիգը մինգելես հետևից ես։ Չէ։ Դու ես համաձայն վրա ախր մասնակցես, ես տականք թարախ կաղին։ Իսկ կարող է հիմա Գարիկ Կասպարովին զանգենք։ Պետք է զանգենք խնդրենք երկի։
Նայ, մնաց 10 վայրկյան։ Բայց գիտեք դու իրականում չէր նշել 7 երկիր, թե դա կապ չունի։ Էդի կապ չունի, ես տենց այնքան բան չեմ նշում։ Մնաց 10 վայրկյան, դու պետքա դեռևս այս սրան պատասխանես ու 7-րդ հարցին էլ, իսկ 7-րդ հարցը ան։ Ախր մարդիկ մի րոպե են ունենում հազիվ են պատասխանում։ Եթե իհարկե էդի արմուշը չի ու կողքից շատ բերանը չի օգնում։ Լավ, արի սես պայմանավորվենք, արի ես հարցին անցնենք։ Չենք կարող անցնենք։ Չէ, անցնենք 7-րդ հարցին, դա կպատասխանեմ միանշանակ։ Բայց 10 վայրկյան, էսի համար եմ ճիշտ ես պատասխանում։ Okay, 10 վայրկյան վերջի հարց, գնացինք։ Ֆանտաստիկ, Անդոն, ճիշտ պատասխանեց։ Անդոն, չէ։ Արտուրը, Գևը Կասպարովը եւ Արտուրը։ Շնորհակալություն տվեք, սիրում եմ ձեզ, ապրեք։ Բայց Արտուր, խի այդ մարդու համարը գրեցիր, մի հատ չի պետք կոմենտը ջնջի, ամոթել այդ։ Արտուրը, որ այդ համարը գրեց պուբլիկա չի արել։ Բայց ես մի հատ բան ունեմ, առաջարկ ունեմ։ Ջան։ Մենք ավանդույթ ենք այսօր խախտել։ Խնդրում եմ, եկ խախտենք, ասեմ ինչի։ Չէ, այդ չէ, չգիտես ինչ։ Մենք միշտ մեր բոլոր հյուրերը զանգել են Ռաֆոին։ Վերջի հարցը կզանգենք Ռաֆոին։ Всё, զանգում ենք Ռաֆոին։ Իսկ վերջին հարցը ընչում է այս ձև, Անդ ջան, բռնվի։ Պատրաստ ես։ Այո։ Ուրեմնս գտիր են մարդուն, ով 10 վայրկյանում կկարողանա ասել Հայաստանի բոլոր մայրաքաղաքները պատմության մեջ։ Դե բնականաբար զանգենք Ռաֆոին։ Ասում էի, չէ, 7-րդ հարցը թարախներ արա, ախր շատ կռիս գադեք են, որ վերջում համարը տալու եմ զանգես, այս Սվազիլենդի աղբորը զանգեք իրանց։ Գրիկ, արի սենց պայմանավորվենք, հիմա զանգենք Ռաֆոին, որ չիմանա 20 վայրկյանը 10 վայրկյանը չհանենք, հետո զանգենք մեկ ուրիշի։ Բայց հետո խախտել, այսօր բոլոր կանոնները խախտենք։ Բայց հետո հանենք։ Ինչը հանենք։ Հետո 10 վայրկյան կտամ։ Հա։ Բայց Ռաֆոինը եթե հանգարց մի րոպեում ճիշտ պատասխանի, մեկը ճիշտ չեմ համարելու։ Չեմ կարծում, որ ճիշտ կպատասխանի, ամեն դեպքում զանգենք։ Նավսեկի զանգենք։ Համետենանք ոնց եք իրար հետ շփվում։ Այս համարը չունի Ռաֆոն էտա խնդալում։ Հիմա տենանք ոնց է կրում։ Ռաֆ։ Привет։ Ռաֆո։ Այս շատ անջատը։ Սվազիլենդի աղբերը ավելի շնորհքով գտնվեց քո հանդեպ։ Արագ մի արա Ռաֆո։ Ոնց սենց բոտա ձեր հարաբերությունները, ես գիտեի կատակա։ Ռաֆո։ Հայաստանի բոլոր մարզերը, մայրաքաղաքները շուտ ասա։ Ապեր, եթե բան եմ, անդո չգիտեմ չեմ կարող։ Okay, լավ։ Չէ, հասկացա։ Ռաֆոն Սարոյի մոտ է հյուր։ Հա։ Դրա համար անջատում ես։ Ռաֆոն գիտես ինչ է անում, բրատ։ Ռաֆոն ով շատ հումորով, շատ լավ պատասխանում է, բայց քեզ ոնց որ չորեց։ Ես զանգում եմ իմ պատմության դասատուին։ Ոնց բաբանք ես գնում։ Իսկ դու ասել ես Անդրանիկ ինչի դասեր ինչ ես տեսնում, այ պատմալից չէ։ Չէ, զանգում եմ ոչ թե պատմությանս դասատուին, այլ պատմությանս դասատուի տղային։ 10 վայրկյան, Անդո, բան չի փոխվում։ Մեկ վայրկյան մա տեսնեմ նայում, ինքը։ Նոր նայում էր, որովհետև SMS-ներ էր գրում ինձ, բայց զանգում ենք նրան հենց հիմա։ Ապա մի։ Ապա։ Համարը ոնց էր։ Այդ հեռախոսից մեջ է, ունենք մենք համարը։ Ոնց, մի հատ գրի տուր։ Հեսա կզանգենք։ Եվ դու քո ալի կտենաս գրի տղա։ Ասում եմ մի մարդ, որ երկու հարցի չի պատասխանեմ ինչև հիմա ու ես ասել եմ, օքեյ։ Պատմությանս դասատուի տղան է։ Վահե է անունը։ Վահե ջան նայում ես Հայաստանի բոլոր մայրաքաղաքների անունները արագ։ Վան ապեր, անորմավի,
Երբանդաշատ, արտաշատ, Տիգրանակերտ, Աղարչապատ, Սուդին, Վագանը, Շիրակավան, Կարծ, Անի Երևան։ Բայց ասեց Գրիգ նայ այս ծնգոցը միջև վերջ պետք է գնա էդ էլ է հաշվում։ Այդ ծնգոցը եթե չանջատեմ միշտ կգնան։ Ան, այսքան ընթացքում ազնիվ խաղացել ես, ես հիմա դաղալություն անում, այ ախպեր։ Շատ ազնիվ եմ խաղացել, գիժակա։ Ան, սաղ կանոնները խախտեցինք կոյ։ Բայց Գրիգ ասեց պատմությանս դասատուի որդին։ Չէ։ Ասեց, բայց ժամանակի մեջ Չէ, նկատում եմ ասեց, բայց։ Արի ֆիքսենք, նայ, առաջի հարցին չես պատասխանել, նախավերջի հարցին չես պատասխանել, Սվազիլենդ 7 ժամ խոսացել ես այդ փողերը հələ չգիտենք ով է տալու այ ախպեր։ Ես գրիզից ժամում։ Ռաֆոին ենք զանգել unlimit չեն քաշվե, Ստյոպիկին զանգել ենք էդի չեն քաշվե, անդ այ այս 5 խախտման պատճառով այս 5 մատով վերցնում ես այն իրը, որով պետքա քերթենք քո ոտքերը եւ գալիս ես մեզ հյուր։ Այսինքն դա կադրում չեմ անում։ Հաջան, Այսինքն դա կադրում չեմ անելու։ կադրում ես անելու, բայց չէ, գնաս անեսից անեցի։ Կադրում եմ, չէ անելու։ Իհարկե կադրում, դա ինչ հարց է։ Հա, բայց որ ասես գնաս անես գազ դրա համար մտածում Ասում գնաս բերես, եթե մոտդ չի։ Լավ, ուրեմն հիմա մի հատ փորձենք կադրը թեքենք մի հատ 1 վայրկյան։ Ելինքներ, ովքեր չգիտեն, հավաքվեք էկրանների մոտ, ուղարկեք ձեր ընկերներին։ Ահա, բեր, էլի բեր։ Ժողովուրդ, հիմա չեք պատկերացնում Անդոնի ինչ դաժան վիճակում հայտնվել, ուրեմն Անդոն, ոտեր են, բանից է կպտնեմ, որ մազերը քաշմա։ Բայց այդ սարքը իրականում աննորմալ սարք է, տենց հոսանքից միացրել են, տակացել է, բան, ասես ինչ-որ այլանդակ սարք է դա։ Ոյ աստվածի, մեր թուղթ է կա հետը։ Թուղթն է դա հետը։ Ան, տենց չես անում գլուխդ։ Ոնց։ Խանդո, մերնեմ սրտի։ 1 վայրկյան, լավ։ 1 վայրկյան, ես կխնդրեմ աղջկաս հեռախոսը պահի։ Եվ նաև ձերի հետ աղջիկան խնդրենք, որ աղոթի Անդ ջան։ Էլ ողջից պահի էլ է։ Անդո։ Ուրիշը պտի քաշի, Անդո։ Գրիգ ուրեմն սա է սարքը։ Ես ոնց է աշխատում էդի։ Գրիգ սարքը սա է։ Ահա։ Տեսնում ես սարքը։ Բայց Կադրը ցավացնում, հանդաղ չեմ հասկանում, ընդեղ եմ ես նայում։ Հիմա ինչ եմ անում էլի։ Բայց անդետի թավասնում, հա։ Տակ հա։ Տակ հա սա։ Անդո մեզ ցավացնել է պետք ես։ Տակ հա սա։ Հիմա սկսեմ։ Բա։ Ինչ եմ անում։ Սկսեմ ներքև վերևից։ Շատ։ Ես կպնում հա։ Միարը։ Այն քաշում է։ Քաշում է ոտս։ Անդո։ Մի քիչ հետ որ Անդոյի դեմքն է տենանք էլի։ Միարա։ Անդո ուրա։ Բայց չէ լավ։ Հելնայեմ։ Հա, ինչ տեսնել։ Շատ այդ դրանով է արվում, հա։ Քիչ է սարե, Անդո, քիչ է սարե։ Հե։ Ապե դու պետք չփոքես։ Մի րոպե։ Մի վայրկյան, ուր է աղջիկը, ես իրան բան ունեմ ասելու։ Գրիգ։ Ես Ուրեմն։ չգիտեմ իմ ինչ կկատարվի իմ հետ, Ահա։ բայց ամեն դեպքում փորձեմ իսպին պայել, քանի որ դե տղա ենք էլի եղբայր, տղա ենք, մի անգամ Ամենից է տղու համար ախպեր, ոտ թրաշելն էլ է տղու համար ախպեր, ագջողն էլ է տղու համար ախպեր, մազ ներգելն էլ է տղու համար ախպեր։ Ախպեր սաղ տղու մարա բրատ, բայց գրիգ լուչիմա ես քաշեմ, թե… Չէ, դու չես քաշում, ես ուզում եմ որ քո աղջիկը քաշի։ Աղջիկս քաշի, Բայց ես բան ասեմ նոր։ հա, Թավը տանեմ, ինչքան ուժ ունես, այդքան ուժեղ քաշի։ Ինչքան ուժ ոյ ոս, ունես, այդքան քաշի։
Մի Չվախենաս, հաշի։ Մեկ։ Այս ինչա։ Ուրա։ Ո՞վ անդո։ Ասմա։ Անդ, բայց մի հատ է տյանենք։ Չէ, ինչի։ Չէ։ Չէ։ Էլ տենան կոմենտներում կուզեն մի հատ անենք։ Գրի։ Ապեն, այ, Բայց- որպես երկու հատ հարցին պատիժ մի հատ էլ ան։ Բայց գրի հետա անում անայի։ Հետաքրքիր գիտես որն է։ Որ մի հատ անեկդոտ կա է, որ ասում է հետևը ինչ կապ ունի աչքի հետ։ Ասում է Ինչ կապ ունի։ մազ ես քաշում, աչքից արսուն կա գալի։ Հիմա Հիմա նույն իմ մոտ է- մոտ այդ վիճակն է։ Աստված։ Պաստորեն պարզվեց, որ իմ մոտ հետևը ոտերն է։ Օր աշկերիցը տարցուն կա գալիս, ան։ Հո, գրի։ Ռան, ջոգում ես ան ջան, բաղջկեք ինչ ասեն, այ ախպեր։ Բապ կարանտինից հետո աղջիկը ոնց են դիմանալու հետո։ Այ կարանտինից հետո լիքը գոռոց է լսվելու։ Գրի բայց ահա որ է, գրի դու տեսա բայց։ Հա։ Ուրա երևում է, չեմ հասկանում։ Երեխեքին տարեք էկրանից ենքում։ Լսում ես անդի ինչ դաժան մարդիկ կան կոմենտներում, ասում անդոին ասեք թող սա ոտեր անի։ Ահա որ է, գրի։ Գելեն անդոին ասեք թող սա ոտեր անի։ Չէ, ժողովուրդ խնդրում եմ սա, ես հենց նոր ուզում եմ հասկանամ մեր իրոք աշկերիցս գնում Անդ, բայց ես նոր հասկացար, որ իրականում շատ լավ է առանց մազ լինելը։ Չէ, դե ես գիտեմ, որ առանց մազ լինելը շատ լավ է։ Դե էդ եմ ասում։ Հա։ Անդ, ու պատկերացնում ես ամենավատը այն է, որ այս դրա համար էլ մի հատ է փող են տալի աղջիկը։ Պատկերացնում ես։ Ինչ ասես։ Անջան, ես քեզ տենց օթային ամփույրներ եմ ուղարկում, բոլոր մեր հետևողները, մեզ դիտողները ուղարկում են, դու շատ կայֆ հյուր ես, ոնց որ ցանկացած։ Ես դեռ լացում եմ, գրիկ։ Անդ մի լացի։ Ես դեռ հուզվել եմ, ես Ասեմ ինչ արա, արի անջատենք, դու զանգի այդ Սվազիլենդի աղբորեց մի քիչ դարդերից լսի։ Brother, my vote. My money. Ես թույլ մի երկու բան ես ասեմ, ինչ քո Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ քեզ, իրականում հաճել ես, ելի հետևորդներ խնդրում եմ գրեք ու որ իրականում հաճելի խաղեր, հետաքրքիր էր։ Չգիտեմ ինչքանով ձեզ դուր եկավ, բայց անկեղծ ես ոգևորված եւ հաճելի օր անցկացրեցի, հաճելի ժամեր անցկացրեցի։ Շիշտ օրիվ Գրիգի եւ Գրիգ ջան, քեզ շնորհակալություն, քեզ մաղթում եմ բազմաթիվ գեղեցիկ ու լավ հյուրեր։ Գեղեցիկ ասելով ինձ նկատի ունեմ, լավ ասելով տաղանդավոր մարդկանց նկատի ունեմ։ Մի խոսքով քեզ կոնկրետ հենց այս կարանտինի ընթացքում ինչ որ դու մտածել ես, թող շատ բարով խերով նորմալ ավարտ ունենա ու հետագայում սա դառնա եթերային ինչ որ մի բան։ Ես հենց հիմա, քանի որ այսքան պոզիտիվ օր ունեցանք, ես հենց հիմա ասում եմ, որ կարանտինից հետո էսի արդեն ոչ լայվ տարբերակով շատ թույն նկարահանված նախագիծ է դառնալու, այ հիմա կարակ ասեք սենց ուրա ու այդ ընդեղ եւս մեկ անգամ Ես կհյուրընկալվեմ։ Այնտեղ եւս մեկ անգամ Անդոն կլինի մեր հյուրը։ Գրիգ ջան, մերսի քեզ շատ սիրելի հետևորդներ, շնորհակալություն, որ բոլորդ կաք, շնորհակալություն, որ նայում եք, շնորհակալություն, որ Հայաստանի Հանրապետության օդը, այս մաքուր օդը շնչում եք, շնորհակալություն, որ ժպտում եք, ժպտալը աշխարհի ամենալավ բանն է, շնորհակալություն, որ պարզապես կաք բոլորը սիրելիներս։ Շնորհակալություն Սվազիլենդի աղբորը, ինչու ոչ։ Շնորհակալություն նաև այդ մեր աղբորը սկվազնյակի տակ մնացած։ Ինչ որ է։ Մի խոսքով։ Քեզ ասում ենք մերսի, ապրես շատ, ծափարում ենք քեզ, դու շատ թույն հյուր էիր, մերսի, մեզ էլ Ստիպ եմ բոլորից, առողջ եղեք,
Մեզ էլ ավել պակասի համար կներես Անդրյան։ Կներեք, դուք էլ սիրելի հետևորդներ, դուք էլ Գրիգ ջան, դու էլ ավել պակասի համար կներես, ինչ է որ չհասցրեցի, իրականում մյուս անգամ ես կֆիքսեմ այս հեռախոսը մոտս լինի, որ այդ համարները ում որ պետք է զանգարեի ունենայի։ Այն մյուսին արդեն տենց կանենք։ Վերջացավ։ Քանի որ այդ տարբերակում էլ քեզ հեռախոսը պետք չի գալու, մենակ զանգերի համար է պետք։ Եթերային տարբերակում։ Վերջացավ։ Անջան, արի հիմա էլ ասենք համելով ավաղը հյուրելնելու, որտեվ սաղ կոմենտներում հետ են գրում։ Ով։ Վաղը մեզ մոտ հյուրա գալու, վաղը մենք իմիջայլոց ունենալու ենք էլի շատ սկանդալային եթեր։ Վաղը մեզ հյուրա գալու հեռավոր օվկիանոսից այն կողմից շատ սկանդալային երգչուհի Շպրոտը։ Շպրոտին ես Շպրոտին շատ սիրում եմ ու ուզում եմ վաղը անպայման նայելու եմ, բայց Շպրոտ ջան, եթե որ նայես կարող քեզ զանգի։ Մեծ սիրով համարս դու գիտես համարս կտաս իրան թող ինքը զանգի։ Ասա որ կօգնես։ Մեծ սիրով կօգնես։ Սիրում եմ ձեզ, առողջ եղեք։ Մերսի շատ, տեսություն բոլորին, հետևեք մեզ սոցիալական բոլոր հարթակներում, որպեսզի ձեր օրերը անցնեն հրաշագեղ։ Գնաց Անդոն, ես էլ ասեմ YouTube-ով, Instagram-ով եւ ցանկացած տեղով հետևեք ինձ, ինչի ոչ նաեւ Անդոին, սեղմեք բաժանորդագրվելու վրա, որպեսզի բաց չթողնեք ոչ մի վիդեո, եթե ուզում եք այսքան թույն երեկոներ ունենակ եւ ոչ միայն երեկոներ, կհանդիպենք վաղը սկանդալային մեր եթերի ժամանակ եւ ոնց որ ասում է վերջ բարի դիտում ով չի դիտել, բայց եթե չի դիտել յանի վերջում խիպտի ասեմ մի խոսքով